դասընթացների շրջանակներում մենք ուսումնասիրենք թե անիմացիաները, թե անիմացիաները ինչպես ստեղծել եւ անիմացիաների ստեղծման պատմությունը, նաեւ դրա հետ, նաեւ կոմիքսների հետ պատրաստման հետ կապված պատմությունները, ծագումնաբանությունը։ Դասը Վրեյ Կասունին իր հետ շատ հետաքրքիր էր, ինքան ընդհանրապես իր կյանքից էլ էր օրինակներ բերում, իր փորձի մասին, թե ինքը ինչպես է հաջողության հասել կամ ընդհանրապես ոնց է սովորել անիմացիա։ Ինձ հետաքրքրեց երկիծանկարչությունը, որովհետև երկիծանկարիչները մարդու մեջ ավելի խորն էին տեսնում ու ներկայացնում էին նկարում։ Ես որպես անիմատոր իրենց սովորացում եմ ոչ թե նկարել, այլ փիլիսոփայություն անիմացիայի։ Երկրորդ պատկերապատումը, որ իրենց համար նորից մի օրվա մեջ անելու բան չէ, բայց պատմություն կամ հեքիաթ կամ կյանքից պոկված մի թեպք պատմելու սկզբունքները ներկայացրեցինք, ստացածը սարսականքը եւ արդյունքը շատ ավելի շատ է, քան թե ես ուզում էի կամ սպասում էի, իսկ ինչ որ ստացա իրանցից այդ էմոցիան, հուզիչ է, չէի պատկերացնում, որ այսպես կգապնվեմ։